ՀԴ հայ դատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի տնօրեն Կիրո Մանուանի համար պարզ է, որ ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինթոնը Հայաստան այցելության ժամանակ երկու հիմնական հարց է արձացելու։ Հայաստան-Թուրքիա արձանագրությունների հարցում կարծում եմ ջնշի մեր իշխանություններին, որովհետեւ հանգած ստորակությունը հետ չվերցնեն։ Երկրորդ, Ղարաբաղի հարցում ինչ որ առաջընթաց հիմնված այն սկզբունքների հիման վրա, որոնք վերստին հրապարակվեցին միջնորդ երկրների նախագահների համատեղ հայտարարությամբ։ Կիրո Մանուանը կարծում է, որ Քլինթոնը հայ-թուրքական հարաբերություններին կանդրադառնա նաև Բաքվում։ Միացյալ Նահանգների անվտանգության կառույցների վերլուծությունը այն էր, որ եթե Հայաստան-Թուրքիա հարաբերությունները բարելավեն առանց Ադրբեջանի շահերը հաշվի առնելու, ապա դարաձաշրջանում պատերազմի հավանականությունը մեծանում։ Այնուամենայնիվ ՀԴ հայ դատի գրասենյակի տնօրենը կարծում է, որ այցելությունը չի տա այն արդյունքը, ինչի համար տարածաշրջան է այցելում ԱՄՆ պետքարտուղարը։ Ադրբեջանում այդ դրամատիկությունը չկա, իսկ Հայաստան-Թուրքիայի հարցով էլ ընդամենը Հայաստանի իշխանություններին գահաճողի երևի համոզել, որ ստորակությունը առայժմ շարունակեն հետ չվերցնեն։